Lusine, daš nam urad jekav. Daš nam urad beri, ne, či ne. A su veće, am bajman govarke. Սատանգարժե գործիկե կպճացնեք։ Դու ինտելիգենտ մարդ ես, գրագետ։ Դեմ մեզի բացատեր եթե։ Եթե դաշնամուրը մեծ է, դոմիկի դուրը փոքր։ Ինչ ըգնենին։ Կամ բդի դոմիկի դուրը քանդեն, կամ դաշնամուրը։ Ես թույլ չեմ տա, որ մատով դիպչեք դաշնամուրը։ Հա, որպես է թուղթը ստորագրը, որ ապրանքը ստացել ես, մենք եշտանք։ Yani sin kheş martte oknin. O ches uze mi uze? Tu makars pes tashnamurner en khande u havake. Tu tashu balalayka em khande u havake. Balalayken khanderes ches havake. Miche mi khandas havake. Բարի ջան, լաց մի լինի, մի ելք կգտնենք, չգիտեմ ինչպես, բայց կգտնենք, կգտնենք, բալա։ Է, հա, ստեղ ինչ կա, էր գրոպ, էվա կանդեմ։ Պարոն Հովանեսը սավ չէ, ուրեմ են չէ այմը։ Միջազգային մրցույթ է։ Հա։ Պատվի հարց է, բանը պիտի ենեմ ժողովուրդ։ Աստված Լուսինեին տաղանդ է տվել, մինիստրը դաշնամուր է տվել, գոնե մի բանում էլ մեկ տանքը։ Խրեղ ձերեխա, ժաշկի օրվա ծնված երեխու պախտ, Աստված մե բանում, կուդա մյուսը կարնի, գոնե լեզուն պացվեր։ Այոր ծնողները կլխին եղնեին, համ լեզուն կպացվեր, համ դաշնամուրը տունը կեղներ, լավ, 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 լացուկոցը բայեք գերեզմանների համար։ Հələ որոշեք ինչը ղերենք, երեխեն պետք է պարաբի։ Հələ կեցեք, կեցեք,
եթե Թոմիկը կռանով վերհանենք, դաշնամուրը մտցնենք ու հիճությունենք, հա? Հա։ Լավերի, վաչո, վերանուց պագե, տաղանդավոր մտքերը չթապին։ Սեցի նույնը ես ցիլայ։ Ես չեմ հասկանում քիչ գինս։ Ես հայ իշլամի։ Զարթո։ Դե, ես կոմից քաշե հարաջ։ Ես կոմից էլի ես։ Արի, հետ։ Դե կոմից թիր համի ես ես կոմից քաշեմ վերեն։ Դե կոմ քաշեմ, թեպեսի խանգարես։ Ինչի։ Արի, արի ինձ կոմ։ Ես ես Քեզի համար դաշնամուր է, մեզի համար երկատ է։ Սպասեք, ով ես ես թույլ տվել։ Լիցեզյան ցուստր թող հանգստանա։ Ինչ լիցեզյան, ինչ եք խոսում, սեր իմ դաշնամուրն է, չկպեք աչկեցուս սրի կադր թույլ։ Հա, հա, ինչիքը չղանյանաս, մարդավար ես արսիքու երկատը։ Էլի երկատ, սա ազնիվ երաժշտական գործիք է։ Յա, ես ինչ գիտեմ, որ ասիք Ազնիվ գործիք է, մենք տեսանք ծանդրը, ուշեցինք երկատ է։ Ես ինչ է, բարոնը բանես, հով է, հով է, դկտակաստանը սիրաս, հերտարից է, Իե։ Thank you.
պատմեց իրիկուն կպալապի, մեր օբեմ դատարչունի։ Ասի ինչ է։ Ես դաշտամուրը ժնջելով տոմիկից ենք կապել, որ դու եկանի ելնի տոմիկը չտանի։ Լչե կրնացել դաշնամուրը ներս մծնեք։ Չէ, ընկերկան հարճան։ Այդիկ մեր խելքի բանը չէ։ Լավ կեղներ, դուք կուլտուրային բաժնով մի հատը խերացի լուծում գտնեիք։ Մենք ինչ լուծում գտնեիք, հաստիկները կրճատելուց հետո բաժնել, մարդ է մնացել։ Մենակ ես եմ ու թրճած Ռաֆը։ Այդ լալալալան վերջունի էլի, հելք է խավ։ Իյա։ Լուսիկ ջան, մի հատը պաուզա տուր։ Ինչ է եղել, ինչից ես դժգոհ։ Ես երեխեն այդ երկից բացի ուրիշ բան չի դե, սաղորը այդ նույն բանը կճալե։ Քան տներից մեջ չեն կռավ հանգիստ բաժակում կոֆե խմենք։ Է կոֆե չես կռնա, խմե չայ խմե։ Իո։ Այդքան չես հասկնա, որ ես երեխեն պիտի բարաբե, որ մեր քաղքի պատիվը բարձր բարի։ Ես երեխեն մեր ազգային հարստությունը։ Մեկ էլ դու ես ազգային հարստություն։ Սա։ Չէ։ Ռաֆո, թրի մի ադամ քաղսովետ, ընկեր Վարդանյանին տեղյակ պահե, որ այստեղ որոշ հակաազգային էլեմենտներ կան։ Համես ծիղակում նա, Վարդանյանը այսօր Երևան է, աղջիկը Արսնիկի համար հարցի շոր պիտի առնի։ Էդի գետ ամեն տարի աղջիկան կնշան է։ Հայկնիկ, դժգոհես դիմում կրե, էլ ձենը չլսեմ։ Շարունակի, ազիզ ջան։ Այո։ Այսօր ստամ է տաշնամուրը լար է, պոգեմ աղբորս համար գիտարսա։ Ով է տաշնամուր ինկվով կսբանեմ։ Ով, դու։ Հա ես։ Դենց կպնեմ դունձի սպանել։ Հա, կսպանեմ չկասկած ես։ Այդպես կսպանեմ։ Իսկ Գագիկը լարի խելարել է։ Չնա, դաշտամուր կուսես ճարսել, հա, այդա, արի դուխուտ տերեղի, թե չէ, իրա տաստիրակությապ ես անձամբ կսպախվեմ։ Լավ էլի, Սերոշ, անհեր երեխա է, պաստող էր տա։ Ինչ է պատահել։ Ինչ պիտի պատահի պարոնովան ես ճան, այդա իտղեն, մայլիլ խուշներին հավակել բերել է այստեղ, չի դեմ ինչ ուզեն անեն դաշտամուրին։ Այ կագո, ես քու սիրտը թողեմ, տոնան։ Արուք ջան, դու չես հասկանում, որ ես դաշնամուրը ջարդել եմ, քեզ ոչ մի բան չի տա, ոչ մի բան։ Thank you.
Մինչև մեր լավ միտքում կա գլուխը տելևիզորը միացրանայինք։ Լուսիկի մրցույթը սկսվել։ Լավ էլի, վաճո, սրտովս խոսա։ Եհա, վաճուն լավ կսի։ Ցիգանություն մի երա։ Միացու սաղովս նայենք։ Այս ինչի՞ չէ, չեք հասկանում, հա։ Սաղովս նայենք։ Խոսիկ, խոսիկ կինո հոկտեմբերը չէ, էսիկ իմ այն անձնական օգտագործման տելևիզորն է։ Ես մեր գագոն չէ։ Հա։ Հա։
Հայդա! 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 Ինչ է եղել? Բարի։ Ես թղթ էլևներն ինչ գործ ունի։ Կագուս է։ Ես ակսեմ այսօր սաղորը ուր էր հեջարկի չերևաց։ Ձերկի պուկետը։ Շան տղա։ Տարի մեր փող հետ կգցեմ, որ իրան Կոշի գառնիմ։ Ինքը Երևան կերտա ծաղիկ կառնի մարդը։ Բան չկա, Այդա ջան, այդ պուկետը էլի ետ կուկա։ Կտանիս վարի բազարը գծախես, տղիդ Կոշի կառնիս։ Ուհ, վաճո։ Դու ինչ գործ ունիս։ Համբաս-համբախ կխոսաս էլի։ Let's go! Let's go!